Բարյոսելի քույր եղբայրներ ջան, եկեք անդրադառնանք Հռոմեացիս 9-րդ գլխի արդեն 6-րդ համարից մինչև 13-ը, ինքը բարդ հատված է, բայց քանի որ մենք ունենք արդեն շատ կապ ընդհանուր առաքյալի զարգացած մտքերը, այն կոնցեպտները, որի մասին ինքը խոսել է, որ վերաբերվում է Հիսուս Քրիստոսին, Իսրայելին, Աբրահամի խոստումին, ընդհանրապես նաև փրկության անխախտելի շղթային, ամեն դեպքում մեզ համար որոշ առումով արդեն մի քիչ հասանելի կլինի։ Նորից եմ ասում, այն բարդ հատված է, ես կփորձեմ նույնիսկ ընթերցանության մեջ որոշակի սկզբունքների մասին խոսեմ, որովհետեւ մենք հասկանանք խոսքը ինչի մասին է։ Օրինակ, դուք կարաք լսեք հատված կամ բառի տերմինաբանություն Պողոս Արաքյալը, երբ որ ինքն ասում է խոստումի որդիկ, եւ հետո ասում է Աստծո որդիկ, որքանով է դրանք իրար հետ կապված։ Ասում է Աբրահամի որդիկ, ինքը խոսում է Աբրահամի երկու կատեգորիայի որդիների մասին՝ իրանից ծնվածներ եւ խոստումի որդիկ, որ անդրադառնում է ճյուղը դեպի Իսահակ, հետո խոսում է Իսահակից ծնվածներ եւ ցույց է տալի, որ այդ Իսահակից ոչ բոլոր ծնվածներն են, այսինքն մարմնից ծնվածները չեն Իսրայել կոչվում։ Հիմա խնդիրը ամեն դեպքում մենք կփորձենք այս ամեն ինչը անդրադառնալ։ Եկեք ընթերցենք 6-րդ համարից մինչև 13-ը։ Եկեք մի փոքրիկ հիշենք շահկապը։ Տեսեք, արդեն 1-ից մինչև 5 համարները 9-րդ գլխի Առաքյալը ներկայացրեց Իսրայելի ողբերգական կարգավիճակը, որ ինչի մեջ է կայանում Իսրայելի ողբերգական կարգավիճակը։ Ամբողջ Իսրայելը չընդունեց Հիսուս Քրիստոսին։ Այսինքն ողբերգական կարգավիճակ նշանակում է Քրիստոսին չընդունելով նրանք մնացին Աստծո անեծքի տակ։ Նրանց մեղքերը չվերցվեց։ Հիմա այս առումով Առաքյալը նաև անդրադարձավ Իսրայելի առավելություններին, մեծ առավելություններին, ներկայացնելով այս մեծ առավելությունների հետ մեկտեղ նրանք մնում են անեծքի տակ, այսինքն նրանց ողբերգական կարգավիճակը զուգահեռ մեծ առավելությունների հետ։ Եվ հիմա հարց էր առաջանում այդ դեպքում, որովհետև 8-րդ գլխում մենք տեսանք, որ Առաքյալը խոսեց փրկության անխախտելի շղթայի մասին, նրանց, որ Աստված սկզբում ընտրեց աշխարհը ստեղծվելուց առաջ, նրանց նախասահմանեց իր որդու պատկերին կերպարնակից լինելու, եւ նրանց, որ սահմանեց իր որդու պատկերին կերպարնակից լինելու, նրանց կանչեց, եւ ում որ կանչեց, նրանց էլ արդարացրեց, Քրիստոսի արդարությունը նրանց վրա դրեց, եւ ում որ վրա դրեց Քրիստոսի արդարությունը, արդարացրեց, նրանց էլ փառքին մասնակից այս, նրանց էլ փառավոր արավ։ Այսինքն, ի վերջո, Առաքյալը շեշտեց, որ ում որ Աստված ընտրեց, նրանց փառքին մասնակից արեց, եւ այդ անխախտ շղթայի մեջ որևէ մեկ օղակ չկորավ։ Հիմա հարց էր առաջանում, այդ դեպքում, եթե մենք տեսնում ենք, որ այս եւ դա խոսում էր Առաքյալը փրկության վստահությունը ամրացնելու ակտերում եւ Աստծո որդիների բնութագրի օղակում, սա 8-րդ գլուխն էր։ Հիմա Առաքյալը արդեն 9-րդ գլխում, քանի որ հարց կար, բայց այդ դեպքում ինչ եղավ Իսրայելը, չէ՞ որ Իսրայելը նույնպես կրում է Աստծո խոստումը փրկության եւ ընտրության առումով, Առաքյալը փորձում է սա բացատրել։ Դրա համար ընդհանուր մեր հատվածը 6-րդ համարը մի հարց է, որին էլ ամբողջությամբ պատասխանելու է Առաքյալը։ Եթե մենք չհասկանանք, թե Առաքյալը ինչ հարցի է պատասխանում, մեր հատվածը չենք հասկանա, կամ մեր հատվածի շուրջ կփիլիսոփայենք, որն այդ հարցը, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին եկել։ Աստծո խոսք հասկացողությունը այստեղ Աստծո խոստումը տված Աբրահամին, բայց ոչ թե այդ խոստումը տված Աբրահամին գետին է եկել։ Գետին է եկել եբրայական մենտալիտետով նշանակում է ջնջվել է, Աստված այն չեղարկել է, ոչ ասում է իբր, այդպես մի մտածեք ասում է, եւ բացատրում է թե Իսրայելը ով է, որտեղ մենք ունենք սխալ հասկացողություն Իսրայելի մասին, մի քիչ մենք այդ մասին խոսանք։ Հիմա Առաքյալը բացատրել թե իրական Իսրայելը ով է, եւ այստեղ կարևորը նա չի, որ Առաքյալը կա այսպիսի վարդապետություն, Առաքյալը Իսրայելի ֆունկցիոնալ դերը դնելու է եկեղեցու վրա։ Այդպես չի, ոչ, Իսրայելը Իսրայելն է, եկեղեցին եկեղեցին է։ Հեթանոսների մեջ էլ կան շատերը, որոնք Աստծո որդիկ չեն, Իսրայելի մեջ էլ կան շատերը, որոնք Աստծո որդիկ չեն, եւ Աստծո որդիկ հասկացողությունը Առաքյալը տարբերակ է արել, տերմինաբանություն օգտագործելու, խոստման որդիկ, որդիներ, որոնք հավատում են Աստծո խոստումին տված Աբրահամին, եւ Աբրահամի տված խոստումի կիզակի ընտրում ունկած էր սերունդը Եզակի, այն Քրիստոսն է, որով կփրկվեն բոլոր ազգերը, եթե պիտի փրկվեն։ Հիմա այս առումով եկեք անդրադառնանք մեր հատվածին, ուրեմն հարցը սա է, Առաքյալը պատասխանում է 6-րդ համարում, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին է եկել, եւ ինքը ունի այսպիսի ոչ, ինքը եւ պատասխանում է հարցին, հարցատալ եւ այդ հարցին պատասխանում է, եւ այսպես ինքը կարողանում է, այսինքն երբ որ Առաքյալը զարգացնում է մի կոնցեպտ, այդ հասկացողության մեջ
մեր մոտ շատ հարցեր առաջանում։ Դրա համար առաքյալը գիտենալով այդ հարցերը, կարծես թե նախորդ, ինքը այդ հարցը տալիս է, ինքն է տալիս, եւ ինքն է սկսում է այդ հարցին պատասխանել։ Հիմա նույնն է, ասում է, եւ ձեր մոտ կգա այսպիսի ընկալում, որ իրեն ինչ, եթե փրկությունը մենք տեսնում ենք, որ ընտրության հետ է կապված եւ որևէ մեկը չի կորում ընտրության առումով, բայց այդ դեպքում ինչ եղավ Իսրայելը։ Կամ ուրեմն այսպես մի հասկացողություն է գալի, եթե ամբողջ Իսրայելը չփրկվեց կամ չընդունեց Քրիստոսին, ուրեմն առաջին կամ Հիսուսը Քրիստոսը չէր, որտեղ Աստծո ժողովուրդը մեծամասնությունով մերժեց Քրիստոսին։ Եվ հիմա եթե դուք այսօր էլ հարցնեք իսրայելացիներին, ասեք դուք չընդունեցիք Քրիստոսին, դուք սպասում եք Մեսիային, իրանք կասեն այո, մենք սպասում ենք եւ Քրիստոսին չենք ընդունել, որտեղ այն Քրիստոսին, որին դուք հավատում եք, նա Քրիստոսը չի, նա սուտ վկա է։ Նրանք այսպես ձեզ կասեն, այսինքն նրանք հավատում են Քրիստոսին, բայց ասում են Քրիստոսը դեռ չի եկել։ Մենք սպասում ենք Քրիստոսին։ Այսինքն այստեղ այսպեսի սկզբունք էր գալու, ուրեմն եթե նրանք մերժեցին Քրիստոսին, ուրեմն կամ Հիսուսը Քրիստոսը չէր, եւ առաքյալների քարոզը սա էր, այս Հիսուսը Քրիստոսն է։ Ուրեմն Հիսուսը Քրիստոսը չէր, կամ էլ Աստծո խոստումը գետին ընկավ։ Հիմա առաքյալը ասում է, ոչ թե եւ դա առաքյալը ասում է, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին ընկել։ Ոչ ասում է, տեսեք, որովհետեւ ինքը ինչ ներկայացրեց։ Վերևում ողբերգական կարգավիճակը, չէ՞։ Եվ նաեւ նրանց մեծ առավելությունները։ Մեծ առավելությունը ցույց է տալի, որ նրանք Աստծո ժողովուրդ են, բայց ողբերգական կարգավիճակը ցույց է տալի, որ նրանք մերժում են միակ փրկչին։ Եթե Աստծո ժողովուրդ են, ինչի են փրկչին մերժում։ Չէ՞ որ սպասում են այդ փրկչին։ Դա համար հարցը առաջանում, կամ Աստծո խոստումը գետին ընկավ, կամ են Հիսուսը Քրիստոսը չէր։ Հիմա սա է պատասխանելու, այսինքն առաքյալը ցույց է տալու Աստծո խոսքը ընկավ գետին եւ ասելու է ոչ, Աստծո խոսքը ամբողջությամբ կատարվում է մանրամասնորեն։ Այնինչ Աստված նախասահմանեց իր նախախնամությունով ներմուծում է կյանք, նույնիսկ Իսրայելի կյանքում։ Բայց մեզ պետք է հասկացնի Իսրայել ով է։ Այ այստեղ է խնդիրը, որ մենք հասկանանք։ Դա համար ինքը այսպեսի հարց է տալի, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին ընկել։ Նորից հիմա մենք կընթերցենք, ես կփորձեմ նույնիսկ ընթերցանության ընթացքում միջանկյալ պատասխանեմ, որպեսզի հեշտ լինի։ Մի քանի անգամ լսեք, խնդրում եմ, որովհետև ամենաբարդ հատվածներից մեկն ենք մենք հիմա նայում։ Նորից եկեք հիշենք ինչ հարցի է պատասխանում, որտեղ եթե մենք մոռանանք ինչ հարցի է պատասխանում, հատվածը չենք հասկանա։ Այդ հարցի պատասխանը մեզ որպես կապ կպահի կոնտեքստի մեջ։ Ինչ հարցի է պատասխանում, Աստծո խոստումը տված Աբրահամին փրկության առումով գետին ընկավ։ Ոչ, ասում է։ Եվ տեսեք, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին է ընկել, որովհետև ոչ թե ամենքը, որ իսրայելացի են, նրանք են Իսրայելը։ Եվ ոչ թե նրանք, որովհետև Աբրահամի սերունդ են, ամենքը որդիկ են։ Այսինքն ոչ թե նրանք, որ իսրայելացի են, որ դուք կոչում եք Իսրայել, որ իսրայելացի են, ոչ թե նրանք են Իսրայելը, Աստծո Իսրայելը։ Այսինքն եւ հետեւից ասում եմ, եւ ոչ թե նրանք, որ Աբրահամի սերունդ են, այսինքն մենք ում ենք կոչում Իսրայել, ով որ Աբրահամի ֆիզիկական սերունդն է, ով որ Աբրահամի սերմից ծնված է, ճիշտ է։ Հիմա առաքյալն ասելու է, գիտեք ինչ ասում, Աբրահամը մի քանի որդիներ ունեցավ, բայց այդ որդիները չեն համարվում սերունդ խոստման։ Այսինքն նա Քետուրայից շատ որդիներ ունեցավ, նա Հագարից ծառայից ունեցավ որդի Իսմայելը, եւ Իսմայելը նույնպես չի համարվում խոստման սերունդ, այլ Իսահակը, ինչ որ Աստված տվեց իր սուվերեն կամքով, եւ անդրադառնալու է սրան։ Հիմա եկեք ընթերցենք։ Բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին է ընկել, այսինքն պատասխանում է ոչ թե Աստծո խոստումը ջնջվել է, որովհետեւ ոչ թե ամենքը, որ իսրայելացի են, նրանք են Իսրայելը։ Եվ ոչ թե նրանք, որովհետև Աբրահամի սերունդ են, Աբրահամից ծնված են, նրա սերմից ծնված են, ամենքը որդիկ են, կամ Աստծո որդիկ, այլ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի, այսինքն ավելի նեղացրեց, պոկեց մյուս որդիները, Իսմայելը, Քետուրայի զավակներին, հիմա բերեց Իսրայելը որպես սերունդ Իսահակի նեղացրեց, եւ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի, այսինքն ոչ թե մարմնի որդիկ են Աստծո որդիկ, այսինքն ոչ թե Աբրահամից ծնված, սերմից ծնված ամենքն են Աստծո որդիկ, ուշադրի նայեք բառը, այսինքն ոչ թե մարմնի որդիկն են, բառը նայեք, Աստծո որդիկ կամ փրկություն ունեցողներ, Աստծո որդիկ, ոչ թե մարմնից ծնված ամեն իսրայելացի է Աստծո որդիկ կամ փրկություն ժառանգող, այլ խոստման որդիկ են սերունդ համարվում, խոստում կա, այդ խոստումից ծնված որդիկ, հիմա այդ ինչ ծնունդի մասին է, հետևից էլ ասում է, որտեվ խոստման խոսքը սա է, եւ ինքը բացատրում է, թե այդ խոստումը ինչ է նշանակում, եւ ուշադրի նայեք, այս խոստումի մեջ նույնպես առանձնացնելու է Աստծո գերիշխանության կարևոր սկզբունք, սուվերեն ընտրությունը Աստծո,
ընտրությունը, որովհետև խոստման խոսքը սա է, թե այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի։ Դեք ինչ է ասում հռակյալը։ Ասում Աստված Աբրահամին ասեց. Աբրահամ ջան, երբ ես ուզում գամ եւ ինչ ես ուզում, տղա, աղջիկ, աչքերի ինչ գույն ես ուզում, բոյը ինչպես ես ուզում, չէ, ասում է։ Աստված ասեց այս ժամանակ կգամ եւ քեզ որդի կլինի։ Սա ինչ է ցույց տալի։ Աստծո սուվերեն անկախ ընտրությունը։ Դա այն սերունդն է, որով պիտի փրկությունը ժառանգվի, որով պիտի փրկվածները փրկվեն։ Հիմա սա Քրիստոսի հետ է կապված, որտեղ առաքյալը մինչ նախորոք այս հատվածը առաքյալն արդեն ասեց, չի ասում սերունդներ, այլ սերունդ, որ է Քրիստոսը։ Հիմա տեսեք, այս հատվածում առավել խորացնում է, այսինքն ոչ թե մարմնի որդիկ են Աստծո որդիկ, այլ խոստման որդիկ են սերունդ համարվում, խոստումի որդիկ։ Հիմա բացատրում է, թե ինչ է խոստումը, որովհետև խոստման խոսքը սա է։ Խոստման խոսքը, հիմա ինչի ենք նարդարում խոստման խոսքի, որտեղ ասում է 6 համարում, բայց ոչ թե իբր Աստծո խոսքը, այդ խոստման խոսքը գետին է ընկել, որտեղ խոստման խոսքը սա է, ո՞րն է այդ խոստման խոսքը։ Այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի։ Աստված է որոշում, երբ գա, ինչպիսի որդի տա եւ ինչպես այդ որդին մեծանա։ Աստված է այն որոշում, խոստումը ցույց է տալի Աստծո սուվերեն կամքը։ Ոչ թե ցույց է տալիս մարդու հատկություններից ելնելով, մարդու կամքից, այլ իր հաճությունից ելնելով։ Սա ամենակարևորը, որտեղ խոստման խոսքը սա է, թե այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի եւ ոչ միայն այսքան, ուշադիր նայեք, Ռեբեկան էլ, որ մեկից հղիացավ մեր հայր Իսահակից, հիմա ասում է, եւ տեսեք ասում է, այդ որդին, որ ես կտամ, նույն հորից է Իսահակից եւ նույն մորից է, եւ առավել նրանք զույգ են, բայց այդ Իսահակից ծնվածի մեջ էլ Աստված ասում է մեծին սիրեցի, մեծին ատեցի, փոքրին ընտրեցի։ Այսինքն նույնիսկ այդ սերունդի մեջ մարմնից ելած կա խոստման սերունդ, այսինքն կա Աստծո ընտրությունը, այսինքն այստեղ Աստված ցույց է տալիս, որ Աբրահամի խոստումի մեջ կարևոր շեշտ է ոչ թե Աբրահամի սերմը, այլ իմ ընտրությունը եւ այդ ընտրության օղակում տված որդիները։ Այսինքն նրանք, որոնք կհավատան Քրիստոսին, նրանք էլ համարվում են Աստծո սերունդ։ Ոչ թե ամբողջ Իսրայելը, այլ դրա համար մենք տեսնելու ենք, իմա սա հիշեք, ես մի քիչ առաջ եմ գնում, մենք տեսնելու ենք Աբրահամի խոստումի մեջ երկու կատեգորիա որդիների։ Կա ընդհանուր ընտրությունը, այս կոլեկտիվ ընտրությունը ընդհանուր, դա Իսրայելն ամբողջությամբ իր ֆունկցիոնալ դերով ում որ Աստված օգտագործում է, որպես մեծ առավելություն է, դրա մասին խոսեց վերևում, նրանց են պաշտոնները մյուս, բայց նրանց բոլորը չընտրեցին Քրիստոսին, մերժեցին, ողբերգական վիճակում են, բայց նրանք ունեն ֆունկցիոնալ դեր, որոնց օգտագործում Աստված իր կամքի որոշ ծրագրի բաղադրիչներ կատարելու մեջ, եւ կա անձնական ընտրություն, որը արդեն փրկված, որոնց կոչում է Աստծո որդիկ։ Դրա համար այստեղ կա տերմինաբանություն, մենք պետք է զանազանենք, ոչ թե Աբրահամի որդիկն են բոլորը որդիկ, այլ Իսահակով, եւ ոչ թե մարմնից ծնվածն են բոլորը Աստծո որդիկ, այլ խոստումի որդիկ են Աստծո որդիկ։ Սրանք տերմինաբանություններ, որ մենք այս հատվածի մեջ պետք է տեսնենք եւ զանազանենք։ Սրանք շատ կարեւոր է։ Հիմա եկեք անդրադառնանք եւ ամբողջացնենք, տեսեք, եւ նույնիսկ արդեն Իսահակի սերունդի մեջ, որpիսի մեր ուշադրությունը չասի, արդեն ճյուղն է, ումից որ պիտի ծնվեն, պիտի փրկվեն, այստեղ էլ Աստված ասում է, ոչ, ասում է, նրանից կծնվեն, բայց մեկին ես կընտրեմ, մեկին ոչ։ Այսինքն այստեղ ընտրության հետ է կապված խոստումը, ոչ թե սերմի հետ։ Եկեք նորից։ Եվ ոչ թե նրանք, որովհետեւ Աբրահամի սերունդը 7 համարից ամենքը որդիկ են, այլ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի, այսինքն ոչ թե մարմնի որդիկ են Աստծո որդիկը, այլ խոստման որդիկ են սերունդ համար, որտեղ Իսահակի պարագայում Աստված խոստում տալի, եւ հետևից առել, որովհետեւ խոստման խոսքը սա է, թե այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի, եւ ոչ միայն այսքան, եւ ոչ միայն, այսինքն հիմա այդ ճյուղը վերցրեք Իսահակի եւ նրանից ծնվածը պիտի փրկվեն, եւ ոչ միայն այսքան, բայց ասում է Ռեբեկան էլ, որ մեկից հղիացավ, այսինքն մեր հայր Իսահակից, ուրիշից չէ, Իսահակից հղիացավ, այսինքն նույն մայրներ, նույն հայրներ եւ զավակներն էլ զույգ էին, այդտեղ էլ Աստված ասեց, սրան ուզեցի, սրան ընտրեցի, սրան ոչ։ Հիմա տեսեք, որտեվ խոստման խոսքը սա է, թե այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի եւ ոչ միայն այսքան, բայց Ռեբեկան էլ, որ մեկից հղիացավ, մեր հայր Իսահակիցը, քանզի նրանք տակավին չծնված եւ մի բարի կամ չար բան էլ չգործած, այսինքն ցույց է տալիս մարդու հատկությունից չի, դեռ չծնված,
դեռ նրանց հատկությունները չարտահայտված, իսկ եթե դուք ասում եք կան վարդապետություն, որ ասում են դե այո չարած, բայց Աստված նախորոք տեսնում է, ինչն է տեսնում, որ պիտի անեն, ճիշտ է, տեսնում է, որ պիտի անեն, այսինքն այստեղ ասում է նրանք չարած, սա չի նշանակում, որ նրանք պիտի անեին նոր ընտրել Աստված, այսինքն նույնիսկ ինքը տեսնում անելու են թե ոչ, այսինքն երբ որ մենք ասում է դեռ չարած, դա ցույց է տալի, որ նրանք չեն անելու կամ անելու հասկացողություն չկա, եւ դա ցույց է տալի մի կարևոր սկզբունք, եւ ոչ թե ասում է գործերից, ուշադիր նայեք կարևոր բան, այսինքն ոչ թե մարմնի որդիք են ասո որդիք, այլ խոստման որդիք են սերունդ համար, հիմա բացատրել այդ խոստումը ինչ է, որովհետեւ խոստումը խոսքը սա է, թե այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի, եւ ոչ միայն այսքան, բայց Ռեբեկան էլ մեկից հղացավ մեր հայր Իսահակից, քանզի նրանք տակավի ինչը ծնված եւ մի բարի կամ չար բան էլ չգործած, որպեսզի հիմա հարցի որպեսզի բացատրելու է ինչ է նշանակում չար կամ բարի գործ չգործած, որպեսզի ընտրության բառը տեսնում եք, որպեսզի ընտրության պես Աստծո նախասահմանությունը հաստատ մնա, այսինքն Աստված նախասահմանեց, ինչ են ասում մարդիկ, Աստված նախորոք տեսավ, նոր սահմանեց, հիմա ասում է ոչ թե Աստծո ընտրությունը, ոչ թե նախասահմանությունը կապված է մարդու լավ լինելու կամ անելու է կամ չի անելու դրանից, այլ Աստծո ընտրությունից, որպեսզի ընտրության պես Աստծո նախասահմանությունը հաստատ մնա, ոչ թե գործերից, այլ հավատքից, ոչ թե գործերից, այլ կանչողից ասվեցավ, ուշադիր նայեք, ինքը չի ասում ոչ թե գործերից, այլ հավատքից, որովհետև հավատքը այստեղ նույնպես գործ է, այսինքն մարդկային որևէ մի կոմպոնենտ, որը մարդու կողմն է, հավատքը նույնպես է։ Ինքը չի ասում ոչ թե գործերից, այլ հավատքից։ Ասում է ոչ թե գործերից, այսինքն հավատքը այդ գործերի մեջ է, դա մարդու կարողության, մարդու բաժինն է, չէ՞։ Ասում է ոչ թե գործերից, այսինքն ոչ թե մարդու կողմից, այլ կանչողից։ Չի ասում ոչ թե գործերից, այլ հավատքից, այլ կանչողից ասվեցավ, թե մեծը պիտի ծառայե փոքրին, ինչպես գրված է Հակոբին սիրեցի եւ Եսավին ատեցի։ Այսինքն, ինչ եք մենք տեսնում, սկսում է բացատրել առաքյալը ամեն դեպքում, որ երբ որ դուք ասում եք Իսրայել, այն մեծ հասկացողություն է, բայց ոչ բոլոր Իսրայելն է Իսրայել, Աստծո տեսանկյունից եւ այդ խոստման օղակներում, բա ով է Իսրայելը, ինքն ասում է դրա համար, բացատրում ասում, դրա համար Աբրահամի ոչ բոլոր որդիքն են խոստման որդի, որտեղ Աբրահամը շատ որդիներ ա ունեցել, Իսմայելը Հագարից, ունեցել է Քետուրայից շատ որդիներ, բայց Իսահակով է, Աստծո խոստումը, որ Աբրահամին եղել է, Իսահակի ճյուղն է, Իսահակին Աստված խոստումով տվել, բայց հիմա էլ ասում է Իսահակն էլ, եթե այդ խոստում այդ ճյուղն է, սա չի նշանակում, որ Իսահակի ծնված ամեն մի որդի համարվում է Աստծո որդի, Իսահակի մեջ էլ կա, որ Աստված ասում է սա իմն է, սա իմը չի, ինչի, որովհետև խոստման որդի հասկացողություն մենք պետք է տեսնենք ինչ միտք է զարգացնում առաքյալը։ Ուրեմն այստեղ շատ կարևոր է, որտեղ երբ որ խոսքը գնում է սա է խոստման խոսքը, այս ժամանակում կգամ եւ Սարային որդի կլինի, ցույց է տալի, որ Աբրահամին չի նայում, երբ է ուզում որ գա, Աստված իր կամքի համաձայն է տալի, դա այն որդին է, որին Աստված խոստացել է արդեն դեռ Ադամին եւ Եվային։ Կնոջը ասեց քո սերունդով, քո սերունդը կջախջախի սատանայի գլուխ, դա Քրիստոսն է։ Եվ այս Աբրահամի այս սերունդը, որին հավատում են Աստծո որդիները, դա այդ Հիսուս Քրիստոսն է, որին մերժեց ամբողջ Իսրայելը, դրա համար ինքն ասում է ոչ բոլոր Իսրայելն է Իսրայել։ Իսրայելը նրանք, որոնք Քրիստոսին ընդունում են։ Հիմա սա, որպեսզի մեզ համար հասկանալի դառնա, ինքն ասում է Իսրայելի խոստումը չի գետնին, բայց Իսրայել հասկացողությունն է ձեր մոտ սխալ։ Հիմա առաքյալը ամբողջացնում է։ Եկեք անդրադառնանք այս հատվածին։ Ուրեմն այս հատվածում շատ բարդ է, դրա համար ես փորձեցի միջանկյալ նույնպես բացատրեմ։ Այսինքն, առաքյալն այստեղ զանազանելու է։ Երբ որ Աստված խոստանում է Աբրահամին որդի, այդ խոստման մեջ կա երկու սկզբունք։ Կա մարմնից ծնվածը եւ կա Աստծո խոստումի արտահայտվածը։ Կա Աստծո կամքով տվածը եւ կա Աբրահամի միջոց, Աբրահամի սերմով ստացվածը։ Հիմա առաջինը նա բացատրել է, որ ոչ բոլոր Իսրայելն է Իսրայել, որտեղ դուք տեսնում եք, որ բոլոր Իսրայելը Քրիստոսին մերժեց եւ ասում եք, ուրեմն Աստծո ուխտը ընկավ գետնին, կամ էլ Հիսուսը Քրիստոսը չէր։ Ասում է ոչ, նրանք, որ իրական Իսրայելն են, Քրիստոսին ընդունում են։
Հիմա ուշադիր նայեք, որտեղ եւ այս սկզբունքները մենք կտեսնենք միջանկյալ նաեւ Քրիստոսի խոսքերից, որ տեսնեք հենց Քրիստոսն է սա ասում։ Հիշում եք Քրիստոսն ինչ ասեց. Գիտեմ, որ Աբրահամի որդի եք։ Գիտեմ, որ Աբրահամից եք ծնվել, բայց ուզում եք ինձ սպանեք։ Հետևից էլ գիտեք ինչ ասեց 44:8 գլխի Հովհաննեսը։ Դուք ձեր հայրը սատանան է։ Ասին մենք հայր Աբրահամ ունենք, այսինքն Աբրահամից ենք ծնված։ Եվ սա Իսրայելի կարևորագույն հպարտության ճյուղն է։ Նրանք իրենց համարում են փրկված, որովհետև ծնվել են Աբրահամից։ Աբրահամի ֆիզիկական, ֆիզիոլոգիական սերունդն են։ Եվ սա Իսրայելի մեջ կարևոր սկզբունք է։ Մի քիչ հետո այդ մասին կխոսենք։ Ինչի են հավատում իսրայելացիները։ Նրանք հավատում են, որ նրանք փրկված են, որովհետև ծնվել են Աբրահամից։ Եվ Հիսուսին սա էին ասում։ Մենք ազատ ենք, նույնիսկ հոգևոր առումով ասում են մենք դատապարտություն չենք գնա, որովհետև Աբրահամից ենք ծնվել։ Մենք գերի չենք մեղքի։ Հիշում եք։ Եվ այստեղ կարևոր սկզբունք է, որ մի քիչ հետո մենք կանդրադառնանք սրան։ Այսինքն իսրայելացիները մտածում են, որ Աբրահամից ծնված են եւ հիմա առաքյալն ասում է ոչ բոլոր Աբրահամից ծնվածներն են որդիկ։ Եկեք անդրադառնանք արդեն միջանկյալ բարդ է, ես կփորձեմ ժամանակը խնայեմ 30 րոպեի մեջ կխոսենք եւ մի քանի ձայնագրություններ կունենանք, որպեսզի գոնե այս սկզբունքը հասկանանք։ Ինչ հարց ենք պատասխանում, եկեք հիշենք։ Արդյոք Աստծո խոստումը տված Աբրահամին Իսրայելի մասին ընկավ գետնին։ Ոչ, եւ պատասխանում է, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին ընկել, որովհետեւ ոչ թե ամենքը, որ իսրայելացի են, նրանք են Իսրայելը, եւ ոչ թե նրանք, որովհետեւ Աբրահամի սերունդ են, ամենքը որդիկ են։ Այլ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի։ Հովհաննես 8-րդ գլխում եկեք անդրադառնանք։ Հիսուս Քրիստոսը մի կարևոր սկզբունք է ասում։ Տեսեք, կարևոր շեշտ։ 8-րդ գլխի 31 համարում ուշադիր եք։ Եվ Հիսուսը իրեն հավատացած հրեաներին ասեց. Իրեն հավատացած հրեաներ, սա չի նշանակում, որ իրեն ընդունեցին որպես Մեսիա կամ Փրկիչ։ Տեսել են նրա հրաշքները, հասկացել են, որ Աստծուց է։ Եվ մենք երրորդ գլխում արդեն խոսել ենք մասին, Նիկոդեմոսը նույն կատեգորիայից էր, որ եկավ ասեց, մենք գիտենք, որ դու Աստծուց ես, հավատում են, որ Աստծուց է, բայց որպես Փրկիչ չէ։ Ինչի, որովհետև տեսեք, կարևոր սկզբունքներ կա, ես հետագայում նաև կանադառնամ սրան, Իսրայելին, երբ որ դուք նայում եք Իսրայելին, մենք Իսրայելին ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ Իսրայելը 5 տակարանում ամեն դեպքում հավատացյալ ժողովուրդ է, ճիշտ է, խստապարանոց է, անկումներ ունի, ընկնում է մեղքի մեջ, բայց ինքը մյուս ազգերից տարբեր է, ինքը համարվում է հավատացյալ ժողովուրդ։ Եվ մեր Իսրայելի պատկերը, կերպարը այդ 5 տակարանից է, բայց երբ որ մենք անդրադառնանք Իսրայելին իրականում եւ Պողոս առաքյալի դարաշրջանի իսրայելացիներին, մենք պետք է տեսնենք, որ դա իսրայելացին այն իսրայելացին, ով Քրիստոսին խաչեց, ով համաձայնություն տվեց, որպեսզի հռոմեացիներ կամ հանձնեց Աստծո Փրկչին հանձնեց հեթանոսների ձեռքը, որպեսզի խաչվի։ Հիմա չնայած որ այդ հեթանոսն ուզում էր արձակել։ Հիմա ուշադիր նայեք։ Խնդիրը նա է, որ երբ որ Իսրայելի մասին մեր նախապաշարումը կա, այն ամբողջական է եւ այն ընդհանուր ընտրության առումով այո, այդպես է, բայց ոչ փրկության առումով։ Սա ենք մենք զանազանելու։ Ուրեմն իսրայելացի հասկացողությունը այսօր ավելի կարակ տեսնեք պղծված կարգավիճակում է։ Իսրայելում գեյ պարադները առավել շատ են, քան նույնիսկ համեմատական Իսրայել, եթե 8 միլիոն իսրայելացի կա, 200,000 հոգանոց գեյ պարադներ են Երուսաղեմում, որից 30,000-ը տուրիստներ են գեյեր, բայց 170-ը բուն բնակիչներ են, 170,000 գեյ Իսրայելի մեջ։ Եթե դուք անդրադառնաք Իսրայելի սկզբունքին հայտնության գրքում, նույնիսկ հայտնության գրքում, եթե դուք նայեք, կարծեմ ներողություն, հիմա ասեմ հատվածը։ Հայտնություն 11:8 համարում, այնտեղ գրված է Երուսաղեմը որպես քաղաք եւ բնութագիր է տալի, որ կոչվում է Սոդոմ եւ Եգիպտոս։ Սոդոմը պղծության ամբողջությունն է, ծայրահեղ, Եգիպտոս աշխարհի սկզբունքներն են, աշխարհը, այսինքն աստվածամերժություն է։ Դա Երուսաղեմի մասին է խոսքը։ Նայեք, հայտնություն 11:8 եւ այնտեղ ցույց է տալի, որ մեր Տերն էլ այդ քաղաքում խաչվեց։ Այսինքն մեր հասկացողությունը, երբ որ գալիս է նախապաշարումը 5 տականում, երբ որ կարդում եք Իսրայելի մասին, այդպես չի։ Իսրայելը հիմա պիղծ շրջանի մեջ է եւ այդպես էլ պիտի լինի։ Դա նույնպես Աստծո նախասահմանության, նախախնամության process-ի ընթացքի մեջ է։ Հիմա տեսեք, ամեն դեպքում մենք ինչ ենք տեսնում։ Իսրայելցիները հավատում են, որ ընդհանուր առմամբ Փրկիչը իրենք են, որտեղ երբ որ իրանք կարդում են Եսայի 53, որի ծառան մեղքերը կվերցնի, իսրայելացիները որոշ Իսրայելի հավատքի սկզբունք կա, որ նրանք չեն տեսնում դա անձի մեջ, տեսնում են Իսրայելի մեջ, որտեղ 5 տականում Աստված Իսրայելին ասում է ին որդի, Եզակի է խոսում եւ
երբ որ անդրադառնում է իմ ծառան, Իսրայելի հետ է կապված նրանք հավատում են, որ Իսրայելն է հանդիսանում, ամբողջ Իսրայելը, Իսրայել ժողովուրդը հանդիսանում է մարդկանց փրկություն իրենց են վերագրում, մարդկանց փրկության միջոցը, դա Իսրայելի ժողովուրդն է, այսպես են հավատում, նրանք չեն տեսնում, նրանք էլ որոնք հավատում են անձի, Քրիստոսի անձի, Մեսիայի անձի, որ պիտի գա, մերժեցին իրական Քրիստոսին, դեռ սպասում են, որ Քրիստոսը պիտի գա, որտեղ տեսեք, նրանց հասկացողության մեջ Հիսուս Քրիստոսը մեղքերի հետ կապ չունի։ Նրանք մեղքերը քավում են օրենքի շրջանակում, օրենքի գործերը կատարելով, իսկ Հիսուսը պիտի գա, Քրիստոսը պիտի գա որպես թագավոր եւ սկսի Աստծո արքայությունը Իսրայելում։ Այսինքն դա գալիս է որպես թագավոր, որպեսզի մյուս բոլոր ազգերին կործանի, այսինքն թշնամիներին Իսրայելի կործանի եւ սկսի Իսրայելի բարգավաճումը, թագավորությունը, իսկ փրկության հետ կապ չունի Քրիստոսը։ Դրա համար նրանք մեղքերի քավության առումով Քրիստոսին մերժում են եւ մեր հատվածում սա են ասում։ Տեսեք, Հիսուսն ասում է 31 համարը Հովանու 8-րդ գլխի։ Եվ Հիսուսը իրեն հավատացած հրեաներին ասեց. եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, եթե իմ խոսքի մեջ կենաք, ինչ որ Քրիստոսը խոսում էր Աստծո մասին, խոսում էր Իսրայելի մասին, փրկության մասին, մերժում էին։ Բայց ասում եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ասենք իմ խոսքին հավատաք եւ մնաք, կատարեք այդ խոսքը, ճշմարտապես իմ աշակերտներ եք եւ ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Պատասխանեցին նրան. մենք Աբրահամի զավակ ենք եւ ոչ ոքի երբեք չենք ծառայել, դու ինչպես ես ասում թե ազատ կլինենք, այսինքն Աբրահամի մեջ մենք փրկություն ունենք, ինչ գերության մասին ես խոսում։ Նույնիսկ որոշ առումով նրանք ի նկատի ունեին, որ մեղքի հետ կապ չունի։ Դա համար Հիսուսը ճշտում է, Հիսուսը պատասխանեց նրան. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մեղք է գործում, մեղքի ծառա է։ Տեսեք, Հիսուսը չի ասում ամեն ով որ մեղքեր է գործել, մեղքի գերի, ասում ամեն ով որ մի մեղք, նույնիսկ մի մեղք գործողը, որտեղ Իսրայելի մոտ կար մեղքեր եւ կա մեղք հասկացողության զանազանություն։ Ես չեմ ուզում խորանամ ամեն բաղադրիչների մեջ, Իսրայելի ընկալման մեջ շատ տարբեր է։ Նրանց համար փրկությունը կապված է Աբրահամից ծնվելու հետ։ Դրա համար կա մեղքեր եւ կա մեղք։ Եթե կա մեղք, պրոբլեմ չի, ուրիշ բան, եթե շատ մեղքեր կա, մի քիչ այնտեղ պետք է որ Աբրահամը միջդատի մեջ կա, որ ինքը պետք է ժամանակ առ ժամանակ իջնի գեհեն եւ թլպատվածներին այնտեղից հանի, որտեվ շատ մեղք էին գործել, դրա համար գնացին գեհեն։ Բայց ի վերջո, քանի որ Աբրահամի սերունդ են, Աբրահամը այնտեղից պիտի հանի։ Եվ կա լույս սկզբուկ, որ Աբրահամը նստած է դժոխքի կամ գեհենի դրան դեմը, եւ ամեն ով որ գալիս է որ պիտի մտնի, ասում է չէ, նայում է թլպատությունը, ասում է չէ, դու իմ զավակն ես, դու իմ սերունդից ես, դու փրկություն պիտի մտնես։ Իսկ թույլ չի տալիս, սա հрьяաների ընկալումով։ Դա համար նրանց համար Աբրահամը հանդիսանում է, այսինքն փրկությունը ասոցացվում է Աբրահամից ծնվելու հետ, ֆիզիոլոգիական Աբրահամից ծնվելու հետ։ Դա համար եթե դուք անդրադառնաք Հռոմեացիս թղթում էլ, մյուս թղթերում մեջ էլ հрьяաների գլխավոր շեշտը դրված էր թլպատության վրա։ Գալիս էին հեթանոսներին ասում են Հիսուսին հավատալով չեք փրկվի, պետքա թլպատվեք։ Բավարար չի Հիսուսին հավատալը, պիտի թլպատվեք, այսինքն պիտի դառնաք Աբրահամի զավակ, նշանը պիտի կրեք Աբրահամից ծնվածի։ Տեսեք, հիմա այս առումով Հիսուսը ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, շատ կարևոր է սա։ Պատասխանեց, ամեն ով որ մեղք է գործում մեղքի ծառա, արդեն մի մեղք գործողը մեղքի գերի է։ Ինչ են ասում, մենք գերի չենք, մենք Աբրահամից ենք ծնվել, այսինքն մենք մեղավոր չենք, մենք փրկված ենք։ Տեսեք, ծառան էլ հավիտյան չի կենում, ինչ է ասում Հիսուսը, ծառան էլ հավիտյան չի կենում տան մեջ, ինչ տան մեջ, Աբրահամի տան մեջ, Աստծո տան մեջ ծառան հավիտյան չի կենում, որդին է կենում հավիտյան։ Այստեղ ցույց է տալի Հիսուսը, որ հрьяաներին, ցույց է տալի, որ հрьяաների մեջ կան ծառաներ եւ կան որդիներ, ում ակնարկում Հագարի որդիները, Քետուրայի որդիները։ Հետևից ասում է, ես գիտեմ, որ դուք Աբրահամի որդի եք, բայց Աբրահամի որդի չեք նրա գործերը գործելու առումով։ Աբրահամի հատկությունը չկա ձեր մեջ։ Դուք ասում եք, որ Աբրահամի որդի եք, այո, ես գիտեմ, որ դուք Աբրահամից եք ծնվել, բայց ինձ ուզում եք սպանեք, եւ հետևից է ցույց տալի ձեր հայրը ով է։ Հիմա տեսեք։ Հիսուսը պատասխանեց նրան. ճշմարիտ ասում եմ, ամեն ով որ մեղք է գործում, մեղքի ծառա է։ Այսինքն դուք մեղավոր եք։ Կարելի է ծնվել Աբրահամից, լինել Աբրահամի ֆիզիկական սերունդ, բայց ուզենալ Աստծուն սպանել, բայց Աստծուն մերժել, բայց Քրիստոսին խոստացված փրկչին սպանել։ Այսինքն կարելի է լինել Աբրահամից ծնված, բայց նաև լինել սատանայի որդի։ Սա է ցույց տալի Քրիստոսը։ Այսինքն ամեն Աբրահամից ծնվածը չի Աստծո որդի։
Տեսեք։ Եվ ծառան էլ հավիտյան չի կենում տան մեջ։ Ծառան հավիտյան չի կենում, ինքը զանազանում է։ Աբրահամից ծնված կան ծառաներ եւ կան որդիներ։ Ծառան հավիտյան չի կենում տան մեջ, որդին կենում է հավիտյան։ Ուրեմն, եթե որդին ազատ է ձեզ, իրավի ազատ կլինեք։ Նրանք ասեցին մենք ազատ ենք, որտեվ Աբրահամից ենք ծնված։ Հիսուս ասեց ոչ, ասեց, որդին պիտի ձեզ ազատի, ինչպես պիտի որդին ազատի, որդուն ընդունելով, համար վերևում ասեց, եթե իմ խոսքը ձեր մեջ մնա, իմ խոսքի մեջ մնաք, իրավի կազատվեք, ճշմարտությունը կիմանաք եւ որդի կլինեք։ Բայց նրանք չեն ընդունում խոսքը։ Հիմա ինքն ասել է, դու խոսքը ձեր մեջ տեղ չունի, որտեվ իմ որդիները չեք։ Աբրահամի որդիները չեք։ Աբրահամից եք ծնվել, բայց Աբրահամի որդի չեք։ Այն որ Աստված ասեց Աբրահամի որդի, Աստծո որդի, դու դա չեք, դուք դա չեք։ Տեսեք։ Ուրեմն եթե որդին ազատի ձեզ, իրավի ազատ կլինեք։ Գիտեմ, որ Աբրահամի զավակ եք։ Գիտեմ, որ Աբրահամից եք ծնվել։ Բայց ուզում եք ինձ սպանել, որտեղ իմ խոսքը տեղ չունի ձեզանում։ Աբրահամից եք ծնվել, բայց Աստծո փրկության այն բուն սերունդը, որ խոստացվել էր Աբրահամին, այդ սերունդը մերժում եք։ Աբրահամից ծնվածներ։ Սա շատ կարևոր սկզբունք է, որ մենք հասկանանք, եւ հետո միջանկյալ, երբ որ կանրադառնանք, ավելի խոր ենք, մի քանի ձայնագրություն ենք տվել, որպեսզի ավելի պարզվի։ Ես գիտեմ, որ հիմա դուք խճճվում եք։ Այսինքն ինչ է անում Հիսուսը, ցույց է տալի Աբրահամի բոլոր, ինչպես Պողոս Առաքյալն ասեց, ոչ բոլոր Իսրայելն է Իսրայել, ոչ բոլոր Աբրահամից ծնվածներն են Աբրահամի որդի, հիմա Հիսուսը նույնն է ասում։ Եվ ասեց, ծառան էլ հավիտյան չի կենում տան մեջ, որդին կենում է հավիտյան։ Ուրեմն եթե որդին ազատի ձեզ, իրավի ազատ եք կամ կդառնաք որդի։ Գիտեմ, որ Աբրահամի զավակ եք, բայց ուզում եք ինձ սպանել, որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեզանում։ Եվ հետևից տեսեք արդեն գանք 43 համարին, եւ Հիսուսն էլ նրանց ասեց, եթե ձեր հայրը Աստված լիներ, նրանք ասում են մենք հայր ունենք, մեր հայրը Աստված։ Հիսուսն ասում է, եթե ձեր հայրը Աստված լիներ, ինձ կսիրեիք, որովհետև ես Աստվածանից դուրս եկա եւ որովհետև ոչ թե իմ անձից եկա, այլ նա, որ ուղարկեց ինձ։ Դուք ինձ կընդունեիք, եթե Աստծուց լինեիք։ Հետևից ինչու համար է իմ խոսքը չեք իմանում, նրա համար, որ դուք չեք կարող իմ խոսքը լսել։ Դուք իմ խոսքը ընդունելու այդ կարողությունը չունեք։ Աստծուց լինողը այդ կարողությունը Աստծուց ունի։ Հետևից նայեք 20:44 համար է վերջակետն ադրում, թե դուք ում որդիներն եք։ Աբրահամից ծնվել եք, բայց ձեր հայրը սատանան է։ Դուք ձեր սատանա հորից եք եւ կամենում եք ձեր հոր ցանկություններն անել։ Նա սկզբից մարդասպան էր եւ ճշմարտության մեջ չկեցավ, որովհետեւ ճշմարտություն չկա նրանում։ Երբ սուտ է խոսում, իրեններից է խոսում, որովհետեւ ստախոսը եւ ստության հայր։ Բայց ես որովհետեւ ճշմարտություն եմ խոսում, ինձ չեք հավատում։ Աբրահամից ծնվածներ, որոնք ճշմարտությունը մերժում են։ Ինչի՞, որովհետեւ սատանայի որդիներ են, ասում է Հիսուսը։ Ուշադիր եղեք, այստեղ կարևոր բան։ Դրա համար Հիսուսի խոսքերը եթե նայեք, ասում է նրանց, որ հայրը ինձ տվեց, այսինքն նրանք պատկանում էին հորը, եւ կգա մի օր, որ հայրը կգա եւ կգա մի ժամ, որ հայրը կգա եւ այդ իրեններին կտա Հիսուսին, եւ ում որ կտա Հիսուսին, այսինքն կկանչի նրանց էլ Հիսուսը վերջում հավիտենական կյանք կտա։ Այստեղ Հիսուսը ցույց է տալի, որ Աբրահամից ծնվածների մեջ կա, որ պատկանում են իմ հորը, խոստումի որդիկ են կոչված։ Եվ կան, որ չեն պատկանում, այլ նրանց հայրը սատանան է։ Նրա ինչպես գիտենք, որ նրանց հայրը սատանա, մերժում են Քրիստոսին։ Սա չի նշանակում, որ ամեն առաջինը Քրիստոսին տեսնողը միանգամից ընդունում էր, միգուցե, բայց իրական Աստծուց լինողը գալիս է Քրիստոսին, հետևում է, որտեվ ում որ իմ հայրը ինձ տվեց, նրանց փրկություն կտամ։ Սա ամենակարևորն է։ Եթե իմ հայրը չքաշի, որևէ մեկը չի գա ինձ։ Մենք այս հատվածներին ավելի խորը կոնտեքստում կնայենք եւ կտեսնենք, որ ինչ որ ձեզ մեկնաբանել են, սխալ են մեկնաբանել, կոնտեքստից դուրս են մեկնաբանել, բուն միտքը չտեսած են մեկնաբանել։ Ինչպես նաեւ մեկնաբանել էին, որ հավատքի, այսինքն Աստված նախորոք տեսնում է, նոր ընտրություն անում։ Այդպիսի բան չկա, որտեղ ոչ թե գործերից, այլ կանչողից, այսինքն ընտրողից։ Հիմա տեսեք, եւ այս հատվածում Հիսուսը շեշտեց, որ դուք սատանայի որդիներ եք։ Այսինքն կարելի է լինել Աբրահամից ծնված, բայց Քրիստոսին չհավատացող։ Կարելի է Աբրահամից ծնված, բայց սատանայի որդի։ Սա կարևոր սկզբունքն է այս հատվածում։ Ուրեմն տեսեք, սա յուրահատկությունն է, որ Պողոսն անդրադառնում է, որտեղ այսպես մտածում են նաև հեթանոսները, որոնք Իսրայելի մասին լսում էին։ Այսինքն,
Հիշում եք Աբրահամը ասոցացված է որպես փրկության միջոց հրեաների համար, նույնիսկ հիշում եք, երբ որ Հիսուս Քրիստոսը Ղուկաս 16:19-ում պատմեց մեծահարուստի մասին, աղքատ Ղազարոսի մասին, այդտեղ նույնիսկ ասոցացրեց, որ փրկությունը կապված է Աբրահամի գոգի հետ։ Հիշում եք Աբրահամի գոգը, եւ մեծահարուստը տեսավ Աբրահամի գոգում, այսինքն դրախտ հասկացողությունը ասոցացվում էր Աբրահամով, փրկությունը Աբրահամով հասկացողություն էր, բայց Հիսուս հիմա բացատրել է իրական Աբրահամի որդիքը ովքեր են։ Այսինքն Պողոս առաքյալը ասում, դրա համար ինքը սկզբում է մեր հատվածի մեջ 9:6-ում ինքը ասում է, բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին անկել, այսինքն խոստումը տված Աբրահամին Իսրայելի առումով խոսք գետին չի ընկել, որտեղ ոչ թե ամենքը որ իսրայելացի են, ոչ թե Աբրահամից բոլոր ծնվածներն են իսրայելացի։ Սա է, ոչ թե նրանք որ Աբրահամի սերունդ են, ամենքը որդիք են, այլ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի։ Այսինքն ինքը նեղացնում է Իսահակով, այսինքն խոստումի որդին Իսահակն է, ոչ թե Աբրահամի մյուս որդիները։ Օրինակ մենք սա կանադառնանք, երբ որ տեսնենք Ծննդոց գրքում ինչ խորհուրդ տվեց նաև տեսեք Աստված Աբրահամին, որտեղ տեսեք, երբ որ Հագարի որդին Իսմայելը նեղում էր Իսահակին, Սարան տեսավ եւ ցավով Աբրահամին ասեց վռնդի այդ ծառայի որդուն։ Հիշում եք ինչ ասեց Աբրահամը, որ ինչի չէր կարողանում Աբրահամը վռնդել, որտեվ իր սերունդի մեջ տեսնում է խոստում։ Դրա համար Աստված եկավ եւ Աբրահամին ասեց Աբրահամ, Սարային լսի, Իսահակով քեզ խոստումը կլինի։ Այսինքն Իսահակն է խոստման որդին։ Մնացածը քեզանից ծնվածները կապ չունեն այդ խոստումի հետ։ Քեզանից ծնվածները չեն բոլորը Իսրայել։ Եկեք նորից անդրադառնանք այս հատվածին։ Տեսեք, եւ այս բանը Աբրահամին Ծննդոց 21:11-ից։ Եվ այս բանը Աբրահամին շատ դժվար երևցավ իր որդու պատճառով Իսմայել։ Եվ Աստված ասեց Աբրահամին. «Թող աչքիդ դժվար չերևնա քո տղայի եւ աղախնի համար։ Ամեն ինչ որ Սառան քեզ ասել է, նրա խոսքը լսիր, որովհետեւ Իսահակով է քեզ համար սերունդ կոչվել»։ Եվ Պողոս առաքյալը այս բառերն է մեջ բերում, որովհետեւ Իսահակով քեզ համար սերունդ կկոչվի։ Աստված խոստումը տվել էր եւ Աբրահամը, որ դժվարանում էր այդ Հագարի որդուն հաներ, ասեց հանի, լսի Սառային, վռնդի այդ տղային, ծառային։ Դրա համար Հիսուսն ասեց ծառան տան մեջ հավիտյան չի կենում, ծառային դուրս են հանում։ Դուք Աբրահամից ծնված եք, բայց խոստման որդիները չեք։ Ինչի, որտեվ ինձ չեք ընդունում, իմ խոսքը ձեր մեջ տեղ չունի, չեք ընդունում ինձ դուք։ Տեսնում եք, դրա համար ասեց ծառանը, իսկ եթե մեկը կհավատա ինձ, ասма նա որդի կլինի, նա տան մեջ հավիտյան կկենի։ Այսինքն ծառան հավիտենական կյանք չունի, այստեղ փրկության հետ արդեն ասոցացնում Քրիստոսը։ Ծառան հավիտյան չի կենում տան մեջ, Աբրահամի տան մեջ, Աստծո տան մեջ, ամեն դեպքում Աստծո արքայության մեջ հավիտյան չի կենում։ Ծառային դուրս են հանում։ Հիմա Հիսուսը շեշտեց կա Աբրահամից ծնված ծառա եւ կա որդի, խոստման որդի, եւ կա Աբրահամից ստացած որդի, որ ծառա է, ծառայի որդի։ Հիմա սա է անում, այսինքն ամեն դեպքում մեր հատվածի մեջ մենք տեսնում ենք, որ առաջի հերթին ինչ հարցալուծում, քանի որ հարց էին տալի ամբողջ Իսրայելը մերժեց Քրիստոսին, ուրեմն այդ խոստումը ընկավ գետին, ասում է ոչ բոլոր որդիներն են Աբրահամից ծնված կոչվում Իսրայել։ Առաջի հարցը սա լուծեց։ Եվ մենք տեսնում ենք, որ Աբրահամը շատ որդիներ ուներ, բայց ավելի նեղացնում ասում է Իսահակով քեզ սերունդ կլինի։ Մենք հետագայում մյուս զայնագրության մեջ որ ժամանակ անցավ կնայենք հիմա Իսահակի հետ ինչ կապված բան կա։ Արդյոք Իսահակը այն ճյուղն է, որից բոլոր ծնվածները պիտի փրկվեն, թե խոստում բառը նկատի ունի այլ սկզբունք առաքյալը, թե Աստված խոստում ասելով ուրիշ հասկացողություն ուներ։ Մենք պետքա սա տեսնենք եւ Ծննդոցում եւ կտեսնենք, որ իրականում Աստծո խոսքը կատարվում է ոչ թե գետի նկատ։ Սա մեր առաջի ձայնագրությունը, այս ձայնագրության մեջ մենք միայն հասկացանք առաջինը, որ Աբրահամից բոլոր ծնվածները չեն կոչվում Իսրայել, այլ կա խոստումի որդի ճյուղը Իսահակով քեզ համար որդի կլինի։ Եվ եկեք ամբողջացնենք, տեսեք Հիսուս Քրիստոսի խոսքերը ուղված Աբրահամից ծնված զավակներին։ Մատթեոս 8:11-ից եմ ընթերցում մինչև 12-ը։ Եվ ասում եմ ձեզ, որ շատերը արևելքից եւ արևմուտքից, այս հեթանոց շրջանն է, Հիսուսը խոսում է եւ ասում եմ ձեզ, որ շատերը արևելքից եւ արևմուտքից կգան եւ կնստեն Աբրահամի եւ Իսահակի եւ Հակոբի հետ երկնքի արքայությունում։ Իսկ արքայության որդիքը դուրս կգցվեն դրսի խավար, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտել։ Նույնիսկ ինքը Հիսուսը ցույց է տալի, որ Աբրահամից շատ ծնվածներ, որոնք համարում են արքայության որդի, սպասում են, նրանք դուրս կգցվեն, իրականում նրանք Աբրահամի զավակները չեն։
Աբրահամից ծնված են, բայց երբ որ Աստված ասում է Աբրահամի զավակ, ի նկատի չունի ֆիզիկական սերմից ծնվածը, այլ խոստումի որդի, խոստումով ծնվածը։ Եվ այդ ծնվածի մասին մենք առավել եւ ինքը այստեղ շեշտում է այն ուխտը Աբրահամի, Իսահակի, Հակոբի այդ 3 անձեր են, ում հետ Աստված ուխտը նորոգեց, արեց Աբրահամի հետ, Իսահակի եւ Հակոբի հետ նորոգեց, բայց Իսահակի հետ ուխտի այլ ատրիբուտներ չասեց, արդեն Աբրահամին ամեն ինչ ասել էր, որ Իսահակով, եւ մենք տեսնում ենք, որ Իսահակից զավակներ են ծնվում, բայց այդ զավակներից մեկը խոստման որդի է համարվում, մյուսը ոչ։ Եվ կանադարանք մյուս զանագության մեջ ավելի խորը սրան եւ շատ կարեւոր սկզբունքներ մենք կտեսնենք։ Ուրեմն մեր այդ զանագության մեջ առաջինը մենք հասկացանք, որ ոչ թե մարմնի որդիք, այսինքն ոչ թե սերմից ծնվածներն են, այլ խոստումի հետ կապված որդիներն են։ Եվ ինչ է նշանակում խոստում, այս ժամանակ կգամ եւ որդի կլինի։ Այսինքն կա մի այսպիսի սկզբունք, Աստված գալիս է եւ այն ժամանակին ով որ պատկանում է հորը վերցնում եւ տալիս է Քրիստոսին։ Այսինքն սա ամենակարևորն է, այսինքն Քրիստոսին հավատացողն է, ով իրականում կոչվում է Իսահակի սերունդ։ Հավատքի հետ կապված է այստեղ խոսքը, դրա համար առաքյալն անդրադառնում ավելի խորը սկզբունքների։ Հիմա այստեղ զանազանեց, կա Աբրահամից ծնված սերմից եւ կա Իսահակի սերմից ծնված, դա չի։ Ո՞վ է Իսրայելը, այն խոստումի որդին է եւ մյուս զանազանության մեջ ավելի խորը սա կնայեք, շատ կարեւոր բաներ կտեսնեք։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։